ԱրմՆյուզի եթերում երեկոյան լուրերն են Աբրահամ Գասպարյանի հետ։ Երեկո արգելի հեռուստադիտող Իսրայելի եւ Պաղեստինի միջև դարձյալ վիճակը սրվում է միջազգային հարության գործածած բոլոր մեխանիզմները չեն օգնում, կողմերը գնում են ավելի սրացման, բանակցային ճանապարհով արդյոք կկարգավորվի այս խնդիրը, թե ոչ եւ ինչպես կանդրադառնա տարածաշրջանի վրա քաղաքակրթական եւ կրոնական երանգ ստացած այս պատերազմը, Իլհամ Ալիևի հերթական զառանցանքը, որին ի պատասխան պաշտոնական Երևանը 0 արձագանք, մենք կպատասխանենք թեմաներ, որոնք փայլ եմ իմ խոշորացույցի ներքո եւ որոնց անդրադառնալու են վարկյաներանց մինչեւ այդ օրվա լարաուսը հակիրճը։ Եվրահանձնաժողովը պահանջել է, որ AstraZeneca ընկերությունը մատակարարի պայմանագրով նախատեսված 300 միլիոն բաժին պատվաստանյութը, որից 90 միլիոնը անհապաղ։ Արևելյան Երուսաղեմում իսրայելական ոստիկանության հետ բախումների ժամանակ վիրավորվել է ավելի քան 700 պաղեստինցի։ Բախումների հետևանքով զոհվել է 24 մարդ, այդ թվում 9 երեխա։ Իսրայելի պաշտպանության ուժերը ստացել են մոբիլիզացման հրաման, հայտնել է Ալ-Ջազիրան։ Անգլիայում, Շոտլանդիայում եւ Հյուսիսային Իռլանդիայում գրեթե 1 տարվա ընթացքում առաջին անգամ 1 օրում չի գրանցվել կորոնավիրուսից մահվան դեպք։ Ադրբեջանը կատարել է ռազմագերիներին Հայաստանին փոխանցելու իր պարտականությունը, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովը։ Ազգային ժողովի ընտրության ժամանակ քվյաթերթիկի վրա գրիչով նշում չի կատարվելու, ընտրողը քվյաթերթիկներից մեկը դնելու է ծրարի մեջ։ Նախընտրական քարոզարշավը մեկնարկելու է հունիսի 7-ին, այն կտևի 12 օր, սահմանել է կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Պետք է հնարավորինս արագ լուծել բոլոր մարդասիրական խնդիրները։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրովը Բաքվում խոսել է գերիների զոհերի մարմինների վերադարձի մասին։ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործի դատական նիստը կրկին հետաձգվել է, այն կկայանա մայիսի 25-ին։ Դատարանը մերժել է նիստը հունիսի 20-ի ընտրությունից հետո նշանակելու միջնորդությունը։ Կազանի դպրոցում հրաձգության հետևանքով զոհերի թիվը հասել է 11-ի։ Թաթարստանի ղեկավարը ժամանել է դեպքի վայր, ուժայինները վերացրել են հրաձգության մասնակիցներից մեկին։ Կենտրոնի թաղապետարանի աշխատողները հայտնել են, որ կենտրոն վարչական շրջանի ղեկավարի տեղակալը վիճել է աշխատողներից մեկի հետ և ծեծել է նրան։ Վստահաբար կարող եմ ասել, որ 40 կիլոմետրանոց Զանգեզուրի միջանցքը, որը մեզ բաժանում է Նախիջևանից, կբացվի, հայտարարել է Ալիևը։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 243 նոր դեպք, վարակվածների թիվը հասել է 219596-ի, մահացել է 11 մարդ, մահերի թիվը 5301 է, մեկ օրում առողջացել է 475 մարդ, առողջացածների թիվը 205675 է։ Աշխարհում գրանցվել է կորոնավիրուսով վարակվելու մոտ 159610000 դեպք, մահերի թիվն անցել է 3317000-ը, առողջացածների թիվը 137307000-ից ավելի է։ Ալիևը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծված է եւ Ղարաբաղի կարգավիճակի հարցն ակտուալ չէ։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, օրվա, վերջին երկու օրվա տարածաշրջանային և միջազգային գլխավոր իրադարձությունը այսօր առանձնացրել, որը կարծում եմ շատ կարևոր է ուսուցողական, քաղաքական և անվտանգային դասեր ստանալու կամ հետևություններ անելու առումով։ Իսրայելը Պաղեստինցում դարձրել է երկվոր իր իսկ հողում և գաղթական իր իսկ հայրենիքում։ Իսրայելական դրոնները հիմա էլ Պաղեստինում են ավերածություններ անում, մեր ու մանուկ սպանում, ռմբակոծությունից այրված ու բզկտված դիակներ թողնում։ Տասնյակ զոհեր, հարյուրավոր վիրավորներ, քանդված ենթակառուցվածքներ Իսրայելն ու իսլամիստական Համաս շարժումը էլ քարքարին վրա չեն թողնում։ Քասամ տիպի հրթիռներ են տեղում իսրայելական բնակավայրերի վրա, Թել Ավիվը պատասխանում է կոշտ, հարձակումներ գործում օթից, որի հետևանքով կան տասնյակ զոհեր, կանայք, մանուկներ, տարեցներ։ Տիպիկ հոկտեմբերին Արցախում ադրբեջանցիների ձեռագիրը, հենց նույն իսրայելական արտադրության դրոններով։ Իսրայելն ու Պաղեստինն էլ կռիվ-կռիվ չեն խաղում, խնդիրը բարդացել է, ու եթե միջազգային հանրությունը չկարողանա լրջորեն զսպել վիճակը, հակամարտությունը նորից կթեժանա, կդառնա անկառավարելի։
Նախ հասկանանք Պաղեստինյան Գազայի անկլավի եւ Իսրայելական պետության միջև նորից ծայրառած պատերազմական գործողությունների տեղանքը։ Եթե վիճակը չվերահսկվի, Իսրայելը հնարավոր է այս անգամ մեկընդմիշտ աննեքսիայի ենթարկի Գազայի հատվածը, հակառակ փաստին, որ այդպիսի քայլով էսկալացիա կտանի վիճակն ու տնտեսապես ձեռնտու չի լինի իրեն, բայց եւ հնարավոր է կրկնի 1967 թվականի սցենարը, երբ արևելյան Երուսաղեմը, Հորդանանի արևմտյան ափը, Եգիպտոս Սինայի թերակղզին, Սիրիայի Գոլանի բարձունքները միացրեցին եւ ինքնիշխանությունը տարածեց այդ տարածքների վրա։ Օրենքով էլ ամրագրեց, թե միջազգային հայտնի կազմակերպությունները, ՄԱԿ-ից մինչև քաղաքական ծառակշիռ կառույցներ, պետություններ, տասնյակ բանաձևերով Թել Ավիվին կոչ են արել վերադառնալ ստատուս քվոյին, հետ քաշվել մինչև 1967-ի բնագծերը, սակայն Իսրայելում ոչ ոք բանի տեղ չի դրել միջազգային հանրությանը։ Ավելի պատկերավոր նայենք քարտեզին։ Սա 1967 թվականից հետո ստեղծված վիճակն է մեր զաուր արևելքի միջին արևելյան այս հատվածում։ Տեսնում ենք դեղինով կամ նարնջագույնով պատկերված են բոլոր այն տարածքները, որոնք իսրայելական բանակը 6-օրյա պատերազմի ընթացքում, արաբա-իսրայելական երրորդ դասական պատերազմի ընթացքում 1967 թվականին գրավեց եւ միացրեց իր տարածքներին։ Իսրայելը 67 թվականին այս սպիտակով կամ բաց դեղին գույնով նշված տարածքների վրա իր պետությունը հրճակվել 40 թվական պատերազմից հետո։ Սիրիայի Գոլանի բարձունքները, ինչպես նշեցի, արևմտյան ափը Հորդանանին էր պատկանում, Երուսաղեմ մայրաքաղաքով, Գազայի անկլավը այստեղ է եւ Սինայի թերակղզին, Եգիպտոսի սահմաններում Սինայի թերակղզին 78 թվականից հետո, Քեմփ Դեյվիդյան բանակցություններից հետո վերադարձվեց Եգիպտոսին, Իսրայելի դիվանագիտական հարաբերություններ հաստատելու դիմաց։ Մի խոսքով, Գազայի անկլավը այսքանն է, այս փոքրն է միջերկրածովյան արևելյան ափին եւ Իսրայել պետությունը։ Երկու պաղեստինյան հատվածները, պաղեստինյան ինքնավարության, եթե կարելի ասել, երկու հատվածները, արևմտյան ափը եւ Գազան, իրարից անջատված են եւ Գազան ունի անկլավի կարգավիճակ։ Կապ հաստատեցի այսօր իմ վաղեմի ծանոթ Գազայի հատվածի առողջապահական ամենամեծ համալիրի տնօրեն Մուհամմադ Աբու Սալամիայի հետ եւ խնդրեցի մեկնաբանել վերջին նորությունները եւ վիրավորների վիճակը։ Հիվանդանոցներում վիճակը շատ վատ է։ Կանանց, տարեցների, երեխաների ու երիտասարդների մարմինները հաշմված են եւ բսկտված։ Վիճակը շատ վտանգավոր է եւ անհույս, հատկապես հիվանդանոցներում, որոնք ծանրաբեռնված են կորոնավիրուսի պատճառով։ Ունենք դեղորայքի լուրջ դեֆիցիտ։ Գազայի հատվածի բոլոր հիվանդանոցները ծանրաբեռնված են եւ իսրայելական այս հարձակումը ավելորդ բարդություններ է առաջացնում։ Արհեստական շնչառության սարքավորումների խիստ անհրաժեշտություն կա։ Վիրահատարաններում անհրաժեշտ են բժշկական սարքեր։ Ամբողջ օրը Իսրայելը ռմբակոծել է քաղաքը եւ խնդիրը ոչ այն բնակիչների, այլև հիվանդանոց տեղափոխվածների կյանքի փրկությունն է։ Իսկ ինչու սկսվեց կամ ինչն էր ռազմական գործողությունների վերսկսման պատճառը։ Գիտեք, մուսուլմանների սրբազան ամիսն է Ռամադանը, որին էլ հաջորդելու է, պատկերավոր ասած, իսլամական մեծ զատիկը Իդ ալ-Ֆիտրը։ Մուսուլմաններն իրենց կրոնական տոնացույցում ունեն նաև հատուկ տոն, որը կոչվում է Իդալկոց, այսինքն Երուսաղեմի տոն։ Նման տոն ունեն նաև հրյաները։ Երուսաղեմը համայն իսլամական աշխարհի 3 գլխավոր սրբավայրերից մեկն է։ Մոհամեդ Մարգարեի ծննդավայր Մեքքայից, նրա մարգարեական գործունեության եւ մահվան վայր Մեդինայից հետո, այսինքն Մեքքա, Մադինա եւ Երուսաղեմ։ Սուրբ գրային բոլոր վկայություններում Երուսաղեմի Ալ-Ակսա մզկիթը համարվում է մուսուլմանների ուխտավայրը, գլխավոր ուխտավայրերից մեկը։ Այս մզկիթի տարածքի նկատմամբ հրյաները միշտ ունեցել են վերապահումներ եւ պնդում են, որ այն կառուցվել է Սողոմոնի տաճարի վրա։ Խնդիրն ավելի շատ կրոնական եւ քաղաքակրթական պատերազմի դաշտում է, որի շուրջ էլ արաբներն ու հրյաները, իսրայելցիները հիմնականում պայքարում են, ինչ ստեղծվել է Իսրայել պետությունը, որն էլ աչք ունի մուսուլմանների սրբազան աղոթավայրի տարածքի վրա եւ փորձում է այն զավթել։ Հիմա Քոցի կամ Երուսաղեմի օրվա, եթե կարելի ասել, արարողակարգային միջոցառումներից մեկի հավաքական աղոթքի ժամանակ տեղի ունեցավ միջադեպ, որն էլ վերաճեց պատերազմի։
Սրան գումարվեց Պաղեստինցի բնիկների ունեզրկման վերաբերյալ իսրայելական դատարանի որոշումը, ինչն էլ բնականաբար պիտի հանգեցներ բախումների։ Իսրայելցի ոստիկաններն ու հատուկ ջոկատայինները հարձակվեցին աղոթող հավատացյալների վրա եւ նրանց քշեցին մսկիթի բակից, ոտնահարելով նրանց խղճի եւ կրոնական համոզմունքների։ Ավելի պարզ, նրանց աղոթելու իրավունքը։ Իրականում հակամարտության վերաակտիվացումը ունի ավելի խորքային պատճառներ։ Իսրայելի կառավարությունը ցանկանում է իրականացնել իր վաղեմի երազանքը՝ Երուսաղեմը դարձնել Իսրայել պետության մայրաքաղաք, ինչին դեմ է գրեթե ամբողջ քաղաքակիրթ աշխարհը, շատ լավ հասկանալով, որ դա կլինի ոչ թե համաշխարհային երրորդ, այլ չորրորդ եւ հավերժական պատերազմների պատճառը, քանի որ Երուսաղեմը Աբրահամյան կրոնների մայրաքաղաքն է, եւ այնտեղ միայն հրեաները չեն, որ ունեն կրոնական իրավունքներ։ Այդ քաղաքը հավասարապես պատկանում է աշխարհում 1.5 միլիարդ քրիստոնյայի եւ 1.5 միլիարդ մուսուլմանի, իսկ հրեաներն ընդամենը 10 միլիոն են իրենց Իսրայելում։ Հիմա Իսրայելը կամաց-կամաց փոխում է Երուսաղեմի շատ հետաքրքիր է սա կադաստրային եւ ժողովրդագրական պատկերը։ Սա թող լինի կոչնակ Հայաստանում ականջին լապշակախող տգետների համար, որոնք Արցախը թողեցին Ադրբեջանի գիրկը, մի հատ էլ Շուշին դժգույն ու դժբախտ քաղաք անվանեցին։ Նույն ձեռագիրն է. մեկը Երուսաղեմում, մեկը Թուրքիա արածը Արցախում։ Իսկ ինչ անում Իսրայելը 7 տասնամյակ առաջ պետություն հրճակելու նախորդած քաղաքականությունը։ Այն վերարտադրում է ամբողջությամբ։ Երուսաղեմից քշում է բնիկ արաբներին իրենց տնից ու փողոցից, անունն էլ դնում է օրենքից դուրս, բայց Իսրայելում բուն մարգինալ խմբերին, չվերահսկվող խմբավորումների զինյալ անդամներին քսի է տալիս արաբական թաղամասերի բնակիչների վրա, հանում եւ դուրս շպրտում մարդկանց իրենց բնակավայրից։ Նպատակը մեկն է՝ հրեական դոմինանտություն հաստատել Երուսաղեմի արաբական կամ արևելյան հատվածի նկատմամբ։ Իսկ ինչի մասին է վկայում Իսրայելի այս պահվածքը կամ ինչ փոփոխություն կատարվեց աշխարհում, որ Իսրայելին տվեց առիթ նման հակամարտկային պահվածքի։ Փորձեմ ներկայացնել շատ կարճ երկու կետում։ Առաջին. Սպիտակ տան նոր ղեկավարը նույն ջերմեռանդությամբ եւ փութաջանությամբ չի սպասարկում Իսրայելի շահերը։ Նախագահ Ջո Բայդենի վարչակազմը ավելի հավասարակշռված քաղաքականության կոնցեպտներ է կարծես որդեգրել, եւ այնքան էլ համամիտ չէ կամ տրամադրված չէ շարունակել իրավանախորդի Դոնալդ Թրամփի ակնհայտ իսրայելամետ եւ հրեամետ քաղաքականությունը։ Պարզապես ուզում եմ հիշեցնել, որ Ջո Բայդենի քաղաքականությունը, ամերիկյան արտաքին քաղաքականությունը մերձավոր արվելքի նկատմամբ վերադարձել է անցած դարի 50-ականների վերջ, 60-ականների սկիզբ, Ջոն Քենեդու ժամանակաշրջան, եւ գրեթե նույն հավասարակշռված բալանսավորված քաղաքականությունն ուզում որդեգրել մերձավոր արվելքի նկատմամբ։ Խոսքը, կհիշեք, երբ Թրամփի մասին եմ խոսում, դարի գործարք անվանում նստած քաղաքական մեծ արկածախնդրության մասին էր, որտեղ մեծ հաշվով Վաշինգտոնը մտադիր էր արաբա-իսրայելական հակամարտությունը կարգավորել պարզ սկզբունքով. հրեաներին ամեն ինչ, արաբներին գրեթե ոչինչ։ Հիմա Բայդենը Թրամփի քաղաքականության շարունակողը չէ, եւ սա նոր խնդրահարույց հանգամանք է Թել Ավիվ-Վաշինգտոն մոտեցումներում եւ հարաբերություններում։ Եթե կհիշեք, անցած սեպտեմբերին, երբ Թրամփը դեռ նախագահ էր, Միացյալ Նահանգներն էլ նախընտրական շրջանում էր մեծ հաշվով գտնվում, Թրամփը նախապատրաստել էր ամեն ինչ, որպեսզի Իսրայելի գործերը մերձավոր արևելքում հեշտ ընթանան, եւ այդ պետությունը չհանդիպի ծոցի արաբական երկրների, հիմնականում մեծահարուստ երկրներ, եթե կարելի ասել, նաֆտագազային ռեսուրսներով հարուստ երկրների դիվանագիտական բլոկադային բոյկոտին կամ դիմադրությանը։ 2020 թվականի սեպտեմբերին Էմիրությունները եւ Բահրեյնը դիվանագիտական հարաբերություններ հաստատեցին Իսրայելի հետ եւ մտան առևտրի մեջ։ Այս հանգամանքը կարևոր եմ համարում, քանի որ հիմա Պաղեստինցիների նկատմամբ արաբական երկրների ավանդական համերաշխությունը կամ աջակցությունը
ակնկալածից կամ ակնկալվածից ավելի թույլ է։ Սա ուրեմն առաջին պատճառն է, երկրորդ պատճառը այս ամենի ներքին իսրայելականը։ Նաթանյահուն կորցնում է վարչապետի պաշտոնը։ Երկու տարում Իսրայելը գնաց խորհրդարանի 4 ընտրության։ Կառավարությունները ձևավորվում էին եւ արագ փլուզվում։ Երուսաղեմի հարցը, Պաղեստինյան հակամարտության խաղարկումը կամ խաղաթուղթը էական նշանակություն ունի խորհրդարանի ընտրության արդյունքը կանխորոշելու գործում։ Ասել կուզի, ով ճիշտ ներկայացրեց Երուսաղեմի փաթեթը կամ ճիշտ խաղաց այդ թղթով, նա էլ ձայներ կհավաքի եւ կերկարացնի իր կյանքը իսրայելի քաղաքական իշխանությունում։ Սա իսրայելի դեպքում։ Պաղեստինցիների համար նույնպես ընտրական տարի է եւ շատ կարեւոր տարի։ Գազայի հատվածում եւ արևմտյան ափում պիտի խնդրեմ մեր ռեժիսորին եւս մեկ անգամ ցույց տա քարտեզը, որպեսի պատկերացնենք։ Արևմտյան ափ եւ Գազայի անկլավ։ Պաղեստինի ինքնավարության այս տարածքում 14-ամյա ընդհատումից հետո առաջին անգամ տեղի ունենալու Պաղեստինի խորհրդարանի ընտրություն։ Իսրայել ամեն ինչ անելու է, որպեսի խոչընդոտի այդ ընտրությունը։ Պարզապես հիշեցնեմ, 2006 թվականի մայիսի 22-ի ընտրությունից հետո Համաս իսլամիստական շարժումը ձայների մեծամասնությամբ այստեղ Գազայի հատվածում, ինչպես նաև արևմտյան ափում, իշխանության եկավ Պաղեստինի խորհրդարանում, ինչն էլ բնականաբար պիտի մերժեր Իսրայելը, քանի որ Համաս շարժումը նրա քաղաքական գաղափարաբանությունը հենված է մեկ գլխավոր սկզբունքի վրա. Իսրայել պետության վերացման։ Աննա Սարգսյան, պատերազմի պատճենը Արցախում, տեսանք Գազայում։ Երուսաղեմն ու Գազան դարձյալ հրթրակոտության տակ են, լուրջ պատերազմ են սկսել, ամենամասշտաբայինը 2018-ից հետո հենց Երուսաղեմի օրը։ 1967-ին Երուսաղեմի արևելյան շրջանների գրավման տոնն է, ու այդ տոնին արդեն իսլամիստները, այսինքն պաղեստինցիները Համաս շարժման գլխավորությամբ փորձեցին հակահարված տալ եւ հրթիրակոծել իսրայելի մի քանի քաղաքներ։ Պաղեստինն ունի արդեն 25-ից ավելի զոհ, 100-ից ավելի վիրավոր, Իսրայելը հայտարարել է միայն 1/10-ից ավելի վիրավորի մասին։ Իսլամական աշխարհի առաջնորդի դերեստանցնած Էրդողանն էլ փորձում է լավամարտ դուրս գալ, պաշտպանել Պաղեստինին, տրորելով երբեմն ռազմավարական դաշտակցի ոտքը։ Դաժան Իսրայելը, այդ ահաբեկիչ պետությունը, անսիրտ եւ անբարոյական կերպով Երուսաղեմում հարցակվել է մահմեդականների վրա։ Մենք մահմեդական աշխարհին ասում ենք. ժամանակն է դադարեցնել Իսրայելի զարհուրելի եւ դաժան հարցակումները։ Մենք շարունակելու ենք լինել մեր Պաղեստինցի եղբայրների եւ քույրերի ձայնը եւ պաշտպանելու ենք նրանց իրավունքները։ Թուրքիան ամենտեղի շահն է փնտրում, բայց արաբներն արդեն միամիտ չեն։ Նրանք ընդհանրապես փորձեն եւ անհաջող փորձեն, որտեղ մենք արաբները շատ հաճ հասկանում եւ գիտակցում են, որ Թուրքիայի խոսքերի տակ բոլորին այլ անգամ դրանց հակասող գործողություններ են։ Մենք անգամ հիշում ենք, որ Արցախյան 44-օրյա պատերազմի ավարտից հետո Ադրբեջանի միջնորդությամբ Էրդողանը փորձում էր կարգավորել հարաբերությունները Իսրայելի հետ։ Վիճակը վատ է, պատերազմի մասշտաբը կարող է ավելի մեծանալ, փորձագետների խոսքով դա կարող են կանխել միայն գերտերությունները։ Եթե ապահովիչ կապույրը չաշխատի, տարածաշրջանային երացող կացան կարող է պայթել ամեն պահի։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, ԱրմՆյուզ։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք Երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, օրվա գլխավոր թեմայի Պաղեստինա-Իսրայելական հակամարտության վերակտիվացման կամ նորից էսկալացիայի հասնելու թեմայի շուրջ զրուցել եմ Արաբագետ Սարգիս Գրիգորյանի հետ, բարձր զսպարում։ Ողջույն։ Մենք գնում ենք դեպի լայնամասշտաբ պատերազմ։ Այս փուլում դեռևս ոնց որ էսկալացիա է գնում, շատ հնարավոր է համակային գործողություններ սկսվեն, որտեղ իսրայելական կողմը արդեն հայտարարում է այդ մասին։
այս պահին դեռևս հրթիռակոծություններ, ընդտեղից ավիահարվածներ այս փուլում են, բայց շատ հնարավոր է, շատ հնարավոր, որ լինի համակային գործողություններ։ Նիթանյախուն արդեն կարծես ակնարկել է այդ մասին։ Պարոն Գրիգորյան, տարածաշրջանի երկրները եւ միջազգային առաջատարները, որոնք ընդհանրապես զբաղվում են մերձավորարվելյան խաղաղարար փաթեթով, եթե կարելի ասել, ինչ գնահատականներ են տալիս։ Դե դուք ձեր խոսքում խոսում եք Միացյալ Նահանգների դիրքորոշման որոշակի փոխակերպումների մասին։ Դա նկատելի էր, որովհետև դա ակնհայտ էր, որ Թրամփի վարչակազմը ամեն դեպքում պրո-իսրայելական բավական հստակից էր տանում քաղաքականության։ Խոսեցիք Դարի գործարքի մասին, դե Երուսաղեմը որպես մայրաքաղաք ճանաչելը Գոլանի բարձունքների խնդիրը, այսինքն հստակ էր դա, եւ այստեղ այլ կարծիք ուղղակի լինել չէր կարող։ Մյուս դեպքում հիմա այս պահին ներկայիս վարչակազմը անկեղծ հայտարարություններում կարծես դեռևս այսպես չկողմնորոշված դիրքերից հանդես գար, հստակություն չկար, չնայած այն ինչ որ պետք էր արել էին, զանգել էին, խոսել են իսրայելական իշխանությունների հետ, քարտուղարություններ, հայտարարություններ արել։ Նույնիսկ կարծես որոշակի զիջումներ եղավ իսրայելական իշխանությունների կողմից, որոշ զիջումներ եղավ ամեն դեպքում, բայց ելի հստակություն չկար։ Ակնհայտ է, որ այս տարածաշրջանային որոշ երկրներ անկեղծ ինձ հետաքրքրում էր այն երկրների, որոնք որ դուք նշեցիք, Բահրեին, Արաբական Միացյալ Էմիրությունները, մի հատ հասկանայինք իրանց վերաբերմունքը ինչպիսին է, բայց Միացյալ Էմիրությունները հստակ քննադատել էր, կոչեր արել դադարեցնել Իսրայելինես վայրագությունները եւ հանցագործներին, այսինքն պատասխանատուին պետք է ենթարկել որոշակի պատասխանատվության, այդ հստակ գիծը տանում էր։ Ուսուցիչներ Մակյան վտանգության խորհուրդ կարծես այտենց, այսինքն նույնիսկ հետաքրքրում էր առանցքային երկրները, հիմնականում Արաբական Միացյալ Էմիրությունները, որը որ կարծես հեռանում էր Պաղեստինյան հիմնախնդրի Արաբամետ իր կեցվածքով, իր քաղաքականությամբ վերջին 2 տարիների ընթացքում, բայց այդ հստակ մեսիջը Թել Ավիվին ուղարկվեց, դա կարծում եմ նաև եւս մեկ անգամ խոսում է այդ երկրի բավական ազդեցիկ եւ հեռու գնացող նպատակների մասին։ Ամեն դեպքում գնում է դեպի էսկալացիա։ Ալաքսայի մոտ ամեն օր կամ ոչ միշտ է բախումներ լինում, իսկ Ալաքսան, դուք եք ձեր խոսքում նշեցիք, համաձայն է, որ դա համամուսուլմանական սրբատեղի է եւ ցանկացած բախում պետք է բերեր նման հետևանքների։ Ցանկացած Իսրայելը ունի ռեսուրս այս պայմաններում մի քանի ֆրոնտով պայքարելու։ Մերձավորարվելյան մեծ խաղատախտակ, եթե քաղաքական տեսնենք, աշխարհաքաղաքական։ Իրանի միջուկային ծրագիր, Լիբանանի հարավում Հզբոլլա, Սիրիա, Հորդանանի հետ խնդիրներ, հիմա էլ բուն իսրայելի տարածքում, եթե կարելի ասել, Պաղեստինյան ինքնավարության Գազայի անկլավի հետ խնդիրներ եւ արեմտյան ափի։ Դե կարծես Դարի գործարքով փորձեր արվում որոշ չափով հղկել այդ քաղաքականությունը եւ Իսրայելին օգնել, որպիսի կարողանար իրենց դիրքերը ամրապնդել, եւ եթե հիշում եք, Նեթանյահուն էլ կարծես ոգևորված ոչ թե փորձեց հղկել որոշ չափով այդ ծայրերը, հա, կոնե ինչ որ ձեւ հարմարացնել ներկայիս իրավիճակին, ավելի շատ հոխորտում էր եւ արաբներին կարծես ցույց էր տալ իրանց տեղը, ասելով ամենուրեք, որ հարցը լուծված է։ Իսկ մենք հիշում ենք, դա ինչ գործարք էր, ավելի շատ ֆինանսական աջակցությամբ զսպել արաբների պատկերացումները այս հիմնախնդրին։ Եվ ընդամենը Գազայի եւ արեմտյան ափի միջև այսպես ցամաքային կապ ստեղծել։ Այո։ Ռեսուրսներ, այստեղ խնդիրը այն է, որ առանձին դեպքեր իհարկե պետք է առանձին նայենք, բայց հիմնականում երբ հարցը գալիս է վերջին կետին, որ պետք է գործեն արաբները միասնաբար, այստեղ մենք լուրջ խնդիրներ ենք տեսնում, միասնականության բացակայություն, կոնկրետ երկրների կոնկրետ նպատակներ, նաև օգտագործելով Պաղեստինյան հիմնախնդիրը, եւ այստեղից իհարկե ակնհայտ օգտվում է նաև Իսրայել պետությունը։ Բայց միևնույն ժամանակ բավական հետաքրքիր էր հետևել կոնկրետ այս ռազմական գործողություններին այն առումով, որ արդեն Աշկելոնի վրա հերթական հրթիռն է ընկնում։ Այո։ Եվ ոնց որ խաղաղ բնակության երկրորդ վերջին տվյալներով երկու խաղաղ բնակիչների շրջանում երկու զոհ կար արդեն։ Սա ամեն անգամ չի լինում։
Մենք միշտ գիտենք, որ հակաօդային պաշտպանության միջոցները Իսրայելի, հատկապես այդ երկաթե գմբեթը շատ արդյունավետ էր գործում, կանխում են, կանխում են շատ հաճախ, նաև եթե տեսնում են հրթիռ ընկնում է շատ ոչ հեռու բնակավայրերից ինչ-որ դաշտերում, թողնում էին, որ ընկներ, բայց հիմա ընկնում են կոնկրետ քաղաքներում, և ես ինչքան հետևել եմ, կոնկրետ թիրախներով են, այսինքն կոնկրետ թիրախներ ընտրված և ընկնում են հենց այդ թիրախների վրա, ոնց որ կարծես այդ նավտային ինչ-որ պայեստեր, ինչ էր Աշկելոնում, ու դա էլ խոսում է, ու նաև այդ հրթիռի տեսանյութից կարելի է դատել, որ կարծես թե նոր հրթիռներ են, այսինքն Համասի և Իսլամական ջիհադի ձեռքին նոր հրթիռներ են ընկել։ Պարոն Գրիգորյան, այստեղ շատ կարևոր է մեզ համար նաև ոչ միայն ընդհանուր պատկերը հասկանալ, puzzle-ը, այլև թուրքական դերակատարումը, որ բնականաբար մենք սովոր ենք Էրդողանի իշխանության ժամանակ նման սրացումների ժամանակ դատապարտել, մա Իսրայելին գրեթե այդ կոնտեքստով, հիմա հերթական առիթն է Թուրքիայի իշխանության ձեռքին, թե մենք նաև գիտենք մասնագիտական նեղ շրջանակներում, որ թուրք-իսրայելական հետախուզական գործակցությունը մշտապես եղել է և չի խանգարել այն պաշտոնական նարատիվների, ինչ որ հնչում է քաղաքական գործիչների մակարդակով։ Թուրքիան փորձում է դիրքավորվել և սունիական աշխարհում իր դերակատարումը բարձրացնել։ Ինչ հետևանքներ դա կարող է ունենալ։ Շատ ճիշտ նշեցիք, իմիջիայլոց այդ համագործակցությունը 95-96 թվականներից է գալիս, երբ որ ստորագրվեց համատեղ համագործակցության, որ ուշագրեր ստորագրեցին, համաձայնագրեր, այդ թվում նաև հետախուզական տվյալների փոխանակման, ռազմավարական գործակցություն։ Այո, պայմանագիրը այդպես էր կոչվում։ Այսինքն սա կարծես չի էլ դադարել մեծ հաշվով, այստեղ լուրջ մենք տեսնում ենք, որ կա համագործակցություն, հրետորաբանություն այլ բան է։ Հրետորաբանություն, այսինքն Էրդողանի ստավալապաշտական որպես կերպար, որը որ փորձում է ոչ միայն Թուրքիայից ավալապաշտական քաղաքականությունը կյանքի կոչել, ու հետևականորեն այդ առարկայական քայլեր է անում, այլ նաև որպես լիդեր իր կերպարը ամրացնել սովորական մուսուլմանի ընկալման և գիտակցության մեջ, ու որպես նոր խալիֆ, այսինքն որպես նոր խալիֆ, որը չափազանց հեղինակավոր ֆիգուր է ընդհանրապես իսլամական աշխարհում, և այդ ուղղությամբ նա կոնկրետ քայլեր է ձեռնարկում, ուր կարող է սա տանել։ Ես կարծում եմ, որ ակնհայտ է, որ տարածաշրջանը շատ արագ փոխվում է, նոր վերադասավորումներ են տեղի ունենում, և կողմերը, հատկապես առանցքային դերակատարները, խոսքը Թուրքիա և Իսրայելի մասին է, կփորձեն հնարավորինս օգտվել այս ստեղծված իրավիճակից։ Թուրքիան կփորձի նման հրետորաբանության փորձելի դիրքեր ամրապնդել անխոս, և միևնույն ժամանակ չեմ կարծում, որ կգնա ինչ-որ կտրուկ, ինչ-որ գործողությունների զսպի Իսրայելին և այլ։ Համաձայնենք, ընդհանրապես իսլամական աշխարհում մի կողմ թողնելով սունիական և շիայական այսպես հակամարտությունը, Իսրայելին բնականաբար ձեռնտու է այդ ճակերտավոր խալիֆի կամ սունիադավան աշխարհի լիդերի հեգեմոնիկ դերը վստահել Թուրքիային, քան Սաուդյան Արաբիային կամ շիայական Իրանին բնականաբար, և այստեղ է, որ մենք որպես Հայաստան և Հարավկովկասյան տարածաշրջանում մեր դիրքերը վերարժևորելու, վերագնահատելու խնդիր ունենք, որովհետև վերջին Արցախյան պատերազմի ժամանակ մենք շատ լավ գիտենք իսրայելական դրոնները, իսրայելական լոգիստիկան, ընդհանրապես ինչպես փորձեց աշխատել նույն Թուրքիայի միջոցով, և այն, ինչ որ այսօր կատարվում է կամ մոտ հեռանկարում նույն Ադրբեջանի և Թուրքիան բացահայտորեն խոսում են Զանգեզուրի այսպես կոչված միջանցքի մասին, ծառայում է կարծեք հենց այդ նպատակին։ Դե ակնհայտ է, ասենք թուրքական վարքագիծը, թուրքական իշխանությունների վարքագիծը, ես կարծում 2002 թվականից կարծես ոչ այնպես չի փոխվել, անգամ սրա վրա չեն ազդում թե տարածաշրջանային վայրի վերումները, թե արտատարածաշրջանային որոշ ուժային կենտրոններից մեսիջները, այսինքն շատ շատ դժվար է այս ցավալապաշտական ծրագրերով առաջնորդող երկրին փորձել պահել ինչ-որ սահմանների մեջ, առավել ևս, որ իրենք Էրդողանը բավական ազդեցիկ հեղինակություն ունեցող լիդերը, և ակնհայտ է նաև ըստիս, որ Թուրքիան կշարունակի նման քաղաքականություն իրականացնել, փորձելով իր համար որոշ չափով վստահելի և միջավայր ստեղծել տարածաշրջանում, և նաև փորձել գտնել գործընկերներ։ Շատ ճիշտ եք նաև, ես համաձայն եմ, որ
Իսրայելին ձեռնտու է, որ լինեն դերակատարներ, որոնք իրենց հնարավորինս կփող զսպեն տարածաշրջանում, իսլամական աշխարհի նկատի ունեմ, որտեղ ակնհայտ է, չէ՞, որ ամբողջ այս խժդժությունները, այս լարվածությունը, հակամարտությունները ավելի շատ թույլատրում են արաբական աշխարհը, մուսուլմանական աշխարհը ընդդեմ Իսրայել պետության, եւ սա ակնհայտ է, որ խոսում է Իսրայել պետության շահերից։ 1.5 միլիարդ մուսուլմանական աշխարհը չկարողանում միասնական դիրք որոշում որդեգրել, առավելևս 300 միլիոնանոց արաբական աշխարհը, մերձավոր միջին արևելքում չի կարողանում Իսրայելի դիրք որոշմանը դեմն առնել։ Ես պիտի առաջակի միասին մի տեսանյութ դիտենք, որովհետեւ խոսում էի այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, եւ քանի որ պաշտոնական Երևանը վերջին 1.5 տարում հատկապես լռում է ադրբեջանց եկած բոլոր այդ ակնարկներին, Սյունիքի միջանցքով թյուրքական աշխարհը իրար կապելու մասին, հերթական զառանցանքն էլ Համալիևը արել, խոսելով, որ եւ ակնարկելով, որ բռնի ուժով, եթե կանենք, կանենք, բռնի ուժով էլ կանենք, այդ միջանցքը մենք կստանանք, ես առաջարկում եմ գործընկեր Գարի Մուտաֆյանի պատրաստած տեսանյութը դիտենք, որից հետո կփորձենք արդեն հասկանալ մեր ձաուր արևելքում տեղի ունեցող իրադրության էսկալացիայի հնարավոր հետևանքները մեր տարածաշրջանի հարավային Կովկասի վրա, դիտեք տեսանյութը։ Ալիևը ընտրությունից առաջ նոր թափ է հավաքել, փորձում է ինչքան կարող է դիվիդենդներ հավաքել ու մատ թափ տալ։ Որոշ քաղաքական գործիչներ խոսում են գոյություն չունեցող կառույցի, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին։ Ես ուզում եմ մեկ անգամ եւս կրկնել. Եթե մեկը ցանկանում է կարգավիճակ շնորհել մեր տարածքում ապրող հայերին, ես դեմ չեմ, բայց թող նրանց համար լավ տեղ գտնեն իրենց երկրում։ Այդ տեղերը վաղուց գրավել է հայկական սփյուռքը, եթե ցանկանում են թող այնտեղ նրանց ինքնավարություն կամ անկախություն տան։ Միջազգային կազմակերպությունների ամենաթողություն, Հայաստանի իշխանության անգործություն ու ներքաղաքական խմորումներ, դրանք Ալիևի համար կանաչ լույս են դարձել։ Հարավական համազորի խնդիրը իրենց համար կարգավորված է, նույնիսկ Հայաստանի Հանրապետության մաս կազմող Սյունիքի հետ կապված հայտարարություններում փորձում է ցույց տալ, որ իրենք որևէ խնդիր չունեն եւ ընդհուպ կարող են արդեն լուծել նաեւ ուժի կիրառման ճանապարհով։ Քանի որ Հայաստանից կծկտուր հայտարարություններից բացի ոչինչ չի լսում, Ալիևի լեզուն ավելի է երկարում։ Բարձր, այսինքն ավելի ճիշտ է մեր չդիվանագիտությունից, քանի որ ես չեմ կարող ասել, որ կա դիվանագիտություն եւ արվում է որոշակի քաղաքականություն։ Խորհրդարանի արտահերտ ընտրության արդյունքը կարող է թշնամու ձեռքից վերցնել հաղթաթուղթը, ուստի հիմա տարածաշրջանում դիրքերը հաստատելու համար անելու է ամեն ինչ։ Բավականին ռիսկային գործընթաց Հայաստանում, որովհետեւ այս պայմանի իշխանության ղեկինեն ուժեր, մարդիկ, ովքեր գնում են, շարժում են իրենց օրակարգով, եւ բնական է, որ Ադրբեջանը որևէ ձեւով ձեռնտու չէ Հայաստանում քաղաքական իշխանության փոփոխությունը։ Արցախի հակամարտության հարցը լուծված է, Արցախը կարգավիճակի կարիք չունի, իսկ Զանգեզուրի միջանցքը բացվելու է, շնագայլերի ախորժակը հետս հետ է մեծանում է, մինչև ընտրություն քիչ ժամանակ է մնացել, բայց Հայաստանից փոկելու դեռ շատ բան կա, ժամանակը չի սպասում։ Գարի Մուտաֆյան, Սուրեն Պողոսյան, ԱրմՆյուզ։ Պարոն Գրիգորյան, մեծ մերձավոր արևելքի խաղատախտակի վրա 3 ընտրական կենտրոն, եթե կարելի ասել, բուն Պաղեստինում, քիչ առաջ նշեցի, Իսրայելում, նաև ընտրական տարի, Հայաստանը, որ փաստացի չունի վարչապետ, չունի ղեկավար, ավելջոտ ունի ղեկավար, Հանրապետության նախագահն է մեր սահմանադրությամբ պետության ղեկավար, չունի վարչապետ, Իսրայելը չունի վարչապետ, եւ Պաղեստինում ինձ հետաքրքիր է թուրքական ֆաշիստական այս նկարտումների Ադրբեջանի Հայաստանի սուբյեկտայնությունը կասկածի տակ դնող անկախության եւ ինքնիշխանության խնդիրը կասկածի տակ դնող այս հայտարարությունների պայմաններում եւ Իսրայելում տարածաշրջանները երկու հարավային Կովկաս եւ Մերձավոր Արևելք ինչ խնդիրների կարող են բախվել։ Ուրեմն անկախ ամեն ինչից, թե ինչ իրավիճակում է Հայաստանը ներքաղաքական պրոցեսների առումով ասում, կամ գնում ենք արտահերտ ընտրությունների, Հայաստանի Հանրապետության սուբյեկտայնությունը կասկածի տակ դնող ցանկացած հայտարարություն, որտեղից էլ որ լինի, պետք է համարժեք, գնահատական նշանանա, որտեղ սա խոսում է մեր դիրքերի, մեր ունակությունների մասին, ցանկացած։ Ես անկեղծ հետևում էի թեման Պաղեստինական հակամարտություններ, հետևում էի, թե ինչպեսի արձագանք կլինի մեր կողմից։
Եվ ոնց որ թե ժամը 4-ի կողմերն էր, արտգործնախարարությունը երկու նախադասությամբ ուղղակի արձագանքեց։ Դեր ձաուր արևելքը ընդհանրապես հետաքրքիր չէ։ Բայց ես բազմիցս եմ այդ մասին խոսել եւ կարծում եմ, որ տարածաշրջանը շատ մոտ է մեզ։ Ցանկացած զարգացում, որը որ պետք է շղթայական ռեակցիայով, իսկ դա 21-րդ դարի պայմաններում շատ արագ է, այսպես հասնում։ Ինտերնետի արագությամբ է ասնում։ Այո։ Պետք է համարժեք գնահատականի արժանանա։ Ես կարծում եմ, որ այն էլ մեր ձեռ առավելյան քաղաքականության մեջ Հայաստանը պետք է ունենա պրոակտիվ քաղաքականություն։ Պրոակտիվ քաղաքականություն։ Մենք ավելի շատ գործում ենք պոստֆակտում։ Լինում է փաստը, հետո փորձում ենք ռեակտիվ ենք։ Հա, այսինքն ինչ որ այսպես ռեակցիա ենք տալիս, բայց դա պետք է լինի հաշվարկ, դա պետք է լինի վերլուծություն, դա պետք է լինի հստակ մեթոդաբանություն, ինչը որ հատկապես արտաքին քաղաքականության մեջ ես չեմ տեսնում։ Ադրբեջանը հնարավոր է որթեգրի իսրայելական մարտավարությունը այն ինչ տեղ ունեցավ Գազայի հատվածում, մեծ հաշվով Գազան էլ Արցախն էլ անկլավ է, եթե չհաշվենք այդ ցամաքային կապը արդեն Հայաստանի հետ, եւ օգտվի հնարավորությունից, որ ունի թյուրքական աշխարհի, իսլամական աշխարհի ճակերտավոր համակրանքը, ունի իսրայելական զենք զինամթերք, որը տարիների ընթացքում կուտակել է եւ Արցախի նկատմամբ հերթական ագրեսիա դրսեւորել։ Կարող է։ Ես կարծում եմ 21-րդ դարում ցանկացած պետություն, որը որ մտածում իր ավանդության մասին եւ ընդհանրապես իր դիրքերը ամրապնդելու մասին, պետք է հետևի աշխարհի ցանկացած վայրում տեղ ունեցող process-ներին, փորձելով այնտեղից գտնել իր համար ավելի շահեկանը եւ ինֆորմատիվը։ Ինչպես որ եղավ մեր պատերազմի դեպքում, հիշում եք, հիմնականում այն երկրները, որոնք որ տեսականորեն պատրաստում էին նման պատերազմերի, իհարկե վելույթում էին այդ փորձը, իհարկե հակաօդային պաշտպանության միջոցներ, ԱԹՍ-ներ եւ այլն։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը իհարկե հետևում է, ու ցանկացած Թուրքիան էլ է հետևում, կարծում եմ այն պետությունները, որոնք որ իրոք մտածում են իրենց ալիքը։ Թուրքիան եւ Ադրբեջանը, պարոն Գրիգորյան, պարզ ասում են, մենք Սյունիքով ուզում ենք անցնել Իրանի միջուկային դոսիեի վերաբերյալ կամ մտահոգություններ այս երկու պետություններում եւ Իսրայելում, և Արցախի նույն ակնայում ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնը գործերը լավ չեն, այսինքն բոլոր աշխարհակաղակական եւ տարածաշրջանային պայմանները ստեղծված են, դեռ չեմ խոսում Ռուսաստանի զբաղվածության մասին Ուկրաինայի հետ սահմանն, այսինքն մենք ունենք այդ բոլոր պայմանները, բայց ելի կարծում դուք էլ համաձայն եք, որ մենք ամեն դեպքում պոստֆակտում ենք արձագանքում նման դեպաներին, բայց շատ լավ հարցեր են առումը, որ մենք պետք է հետևենք, այսինքն Հայաստանը պետք է հետևի այս պահին պաղեսնա-իսրայելական այդ սահմանագծին, այդ հակամարտությունում տեղինոցով այդ պրոցեսներին, հատկապես ռազմական կոմպոնենտը շատ լավ է բանալ, որովհետև ես 1-2 տենց դեպքեր արդեն, որ չլինելով ռազմական փորձագետ, ինձ համար հետաքրքիր էր, թե արդեն ոնց են այդ հրթիռները անցնում հակաօդային պաշտպանության այդ հայտնի երկաթե գմբեթը ու խոցում խաղաղ բնակ շենքեր, եւ ասում եմ, որ դրանք Թուրքիան է մատակարարել։ Դե այդ դեպքում առավել եւս մենք պետք է ուշի ուշով հետևենք, փորձենք հասկանալ հոբ հակաօդային պաշտպանության միջոցներ եւ հրթիռակոծություններ, հրթիռներ այդ կիրառման նոր մեխանիզմները եւ մեզ համար կարեւոր լուծումներ։ Շատ հետաքրքիր զրույցի համար շնորհակալություն եմ։ Այդտեղ զրուցում է Արաբագետ Սարգիս Գրիգորյանը, դուք դիտում եք Երեկոյան լուրեր Աբրամ Գասպարյանի հետ։ Կանդիպենք վաղը նույն տաղավարում նույն ժամին։ Պինդ եղեք։